Մաթևոս Բարսեղյան, հանդիսանում եմ Ուան Ուեյ Տուր և Ուան Ուեյ Տրեյնինգ ընկերությունների հիմնադիր տնօրեն։ Ուան Ուեյ Տուրը հիմնադրվել է 2011 թվականին, կազմակերպել է ի սկզբանե արշավներ, քայլարշավներ, այնուհետև պրոֆիլը մի փոքր փոխվել է և հիմա մասնագիտացել է խմբային տուրերի կազմակերպման մեջ և նաև զարգացում է ներգնա ուղղությունը։ Տրեյնինգային ընկերություն հիմնադրվել է 2016 թվականին, կազմակերպում է միայն տուրիզմի վերաբերող տրեյնինգներ, որոնցից են գիդերի վերապատրաստման դասընթացը, ներգնա մենեջերների վերապատրաստման դասընթացը եւ այդպես 7-8 պրոդուկտ միայն ուղղված տուրիզմին։ Բավականին դինամիկ աճ է ունեցել, ամեն տարի երեք նիշ տվող աճ է ունեցել, բացառությամբ 2020 թվական հասկանալի է, ի սկզբանե 2019 նույնիսկ մենք արժանացանք տարվա լավագույն տուրիստական տիտղոսին, ունենք 20 թվականին բավականին մեծ ուրեմն պայմանագրեր, բավականին մեծ պոտենցիալ էին կար 20 թվականի համար, սակայն այսպես ասած շապատուրպատի շուտ եկա, որ եկավ COVID, այնուհետև պատերազմը։ Իսկ այս տարի արդեն գայլասը ոտքի են կանգնել և փորձում են կրկնել 2019-ի արդյունքները կամ գերազանցել։ Տուրիզմը գայլասի ամենանուրբ ոլորտներից մեկն է, մի փոքր սահմանային, հա, թեթև կրակոց և արդեն տուրիզմը միանգամից իր վրեն զգում է, բայց այս տարի ընդհանուր առմամբ բավականին հաջող տարի էր ու ենթադրում ենք, որ 2023 թվականին նույնպես կունենանք աճ։ Ես հանդիսանում Մանթաշյանցի հիմնադիր անդամ, ի սկզբանե երբ որ առաջարկը եղավ, այն ժամանակ դժվար էր հավատալ, որ այսօր կունենանք այսքան հսկա մեծ ուրեմն գործարարների միություն և բավականին շատ ծանր ժամանակներ էին, շատ քչերն էին հավատում ի սկզբանե հաջողություններին, բայց ինչ-որ ժամանակ հետո արդեն ավելի հեշտ էր գործարարներին համոզել կամ ցույց տալ, որ գործարար միությունը Մանթաշյանց այն ճիշտ տեղն է, որին կարելի է միանալ, իսկ դրա համար բավականին երկար ճանապարհ անցանք, հատկապես առաջին մինչև 50 անդամների ներգրավել եմ։ Ամենակարևորը սա մի միություն է, մի համայնք է, որտեղ հավաքվել են մարդիկ, ովքեր մտածում են մի ձև, հա, ունեն նույն տրամաբանությունը, մարդիկ, ովքեր ամեն օր պայքարում են ինչ-որ մի բան փոխելու, ինչ-որ մի բան լավացնելու, շրջապատը էլ ավելի լավ դարձնելու համար։ Գործարարը ի սկզբանե շատ երկրներում, հատկապես արևմուտքում, ինքը այսպես ասած հերոս է, օրինակ Ամերիկայում Բեզոսը կամ Իլոն Մասկը, իրենք մարդիկ են, ում փորձում է երիտասարդություն նմանակել, իսկ ցավոք Հայաստանում այդպես չէր, ու Մանթաշյանցին նաև մոտեցումն է, որպեսի փոխել այդ իմիջը ու մարդիկ փորձեն նմանակել կամ իրենց համար դարձնեն որպես մարդ, ում կարելի են նմանվել, ու մի կարևոր հետերից մեկը դա է։ Իսկ Մանթաշյանցը կարելի ասել ամենակարևորը տալիս է լավ ընկերներ ու կապեր, իսկ բիզնեսում դա համար առաջինն է։